Ես եմ կարծում եմ, որ էական վերակազմակերպում գտնվում է աշխարհային ժողովի աշխատակազմում, կառուցվածքային փոփոխություններ, այդ թվում նաև որոշակիորեն կրճատումներ։ Հստակ պետք է յուրաքանչյուրը ինչ ֆունկցիա, ինչ գործառույթ է իրականացնում։ Դե ասենք, որ անցած 2014-ից 40 աշխատակցով, 40-50 կրճատվել է, մինչև տարվա վերջ։ Կան ուղղակի պայմանագրեր, որոնք որականի վաղուց են կնքված, դրանք ևս կավարտվեն և այդ պայմանագրերը չեն երկարացվի, այսինքն կփորձենք նաև այդ հարցում ունենալ առավել արդյունավետ աշխատակազմ, որ այդ խնդիրները կլուծի։ Պարոն Թոմասյան, ևս մեկ տեղակալի հաստիքը կպահանջի 12 միլիոն դրամ, դուք ասացիք։ Այո, դա աշխատավարձն է, այսինքն բոլոր այն սանդղակներով, որոնք այսօր սահմանված են ազգային ժողովի նախագահի տեղակալ, եթե չեմ սխալվում, 14 թե 16 գործակից, անգամ 6000 և ավելացրած նրա աշխատակազմ, այսինքն եթե պահպանվի այն նույնական, ինչպես այսօր գործող երկու նախագաներ։ Պարոն Թոմասյան, երկրորդ բարձրացրեց պարտամամբների քանակի հարցը եւ հետաքրքրվեց, ինչպես է հաշվարկել, որ այդքան գումար հատկացրեք։ Գումարամասը քսի միջնացած ցուցանիշը վերցրել։ Այսինքն առաջի 6 ամսում մենք ունենալու ենք 131 պատգամավոր, նրանք ստանալու են այն աշխատավարձ, ինչ այսօր ստանում են։ Դրանք հստակ սահմանված։ Դրանից հետո մնացած 6 ամսվա համար կառավարությունը հաշվարկել եւ հիմք է ընդունել 101 թիվը, ինչը նախատեսված է սահմանադրությունում որպես պատգամավորների նվազագույն թիվ, եւ դրանցով հաշվարկել է, թե 101 պատգամավորը այդ սանդղակող աշխատավարձի որքան պիտի ստանա։ Հիմա Պարոն Պողոսյանի հարցը հետեւյալն է. Իսկ սկզբանե դուք որոշել եք, որ արդեն իսկ պետք է 101 լինի, թե ոչ։ Կարող է լինել 101+4, հա, ազգային փոքրամասնության ներկայացուցիչներ են դեպքում, երբ որ ընտրությունների առաջի փուլում որևէ քաղաքական ուժ կստանա բացարձակ մեծամասնություն, այդ դեպքում կունենանք 105 պատգամավոր։ Եթե կունենանք 105 պատգամավոր նաև այն դեպքում, երբ որ առաջի փուլում որևէ քաղաքական ուժ չի ստանա բացարձակ մեծամասնություն, բայց որևէ մեկ այլ քաղաքական ուժի հետ կկազմի կոալիցիա, որը կստանա այդ 50% եւ ավելին, այդ դեպքում եւս մենք կունենանք 54, բայց բոլոր այն դեպքերում, երբ որ որևէ քաղաքական ուժ ընտրությունների մասնակցող չի ստանա բացարձակ մեծամասնություն եւ որևէ մեկ այլ ուժի հետ էլ հնարավորություն չի կազմի կոալիցիա, ապա կանցկացվի քաղաքական երկրորդ փուլ։ Ի տարբերություն Գյումրու եւ Վանաձորի, հա, այս քաջատեղակ, երբ որ բոնուսները ստացան մասնավորապես Գյումրիում, հա, Վանաձորում չկար դա, եւ մյուս մանդատները կրճատվեցին այլ այլ խմբակցություններից, ապա ազգային ժողովի պարագայում այլ համակարգ է նախատեսված հետևյալ սահմանադրությամբ, որ ոչ թե պետք է նրանցից կրճատվի, այլ այդ թիվը պետք է ավելացվի այնքան, մինչեւ դու կստանաս այդ բացարձակ մեծամասնություն, կստանաս որակյալ կայուն խորհրդարանական մեծամասնություն, որը 54%-ն է։ Որքան կարող է կախված է այդ թվերից, թե երկրորդ փուլում հաղթողը առաջի փուլում որքան ձայն է ստացել։ Եթե ինքը ստացել է առաջի փուլում, ասենք 40% եւ 100-ից ունի ինքը ընդամենը 40 մանդատ եւ երկրորդ փուլում ինքը հաղթում է, ապա պետք է ստանա ինքը առնվազն եւս 24-25 մանդատ, կարող է իմաստով ինչ ասեմ, որպեսզի դառնա 54%, որտեղ մնացած արդեն ունեին 60 մանդատ, հա, այդ 60 մանդատը պետք է լինի 46%-ը, իր ստացած մանդատները պետք է լինեն 54%։ Պարոն Թոմասյան, դուք ասացիք, որ դիք չի կարող լինել։ Դե եթե նորից եմ, եթե առաջի փուլում տեսական տարբերակներ հա քննարկենք, եթե առաջի փուլում 6% ստացողը, հա, պատկերացեք ազգային ժողովի ընտրությունների համար նախատեսված 5 եւ 7%-անոց արգելա պատնեշը հաղթարել են 17 կուսակցություն, բոլորը ստացել են այնտեղ 5, 6, հա, 15 կուսակցություն, ստացել են 5, 6, 7%-ն է։ Եվ 7% ստացողը ոչ մեկ հետ չի միավորվում եւ երկրորդ փուլ են անցնում, սա տեսական տարբերակ է եւ 0 է։ Զրոյական է շանսը։ Եվ 7% հաղթը 7% դա մանդատներ ստացած կուսակցությունը, եթե երկրորդ փուլում հաղթի, ապա իրեն պետք է ավելացվի 40-ից 100%։ Պարոն Թոմասյան, Պարոն Թոմասյան, դուք ասացիք քաղաքական թվով, հա, Գերմանիա, Հունաստան եւ մի շատ կան երկրներ։ Պարոն Թոմասյան, դուք ասացիք, որ 40 աշխատակցի կրճատել եք։ Հաշվի առնելով վարչապետի հորդորը մայրեր եւ դուստրերը նույն աշխատավայրում բացառելու հետ կապված, դներեք, հայտնի է, որ մեր ազգային ժողովում հատկապես օկնականների համակարգը հիմնականում падգամավորների երեխան են։ Դուք կարծեք որևէ падգամավորի պաշտոնյայի երեխայի կրճատել
եք այդ 40 հոգու մեջ կան նման պատգամավորների օգնականներին աշխատանքի է ընդունում ֆորմալ առումով, հա, աշխատակազմի ղեկավարը, բայց նրանց ընտրությունը վերապահված հենց պատգամավորներին, եւ ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարը ունի 0 լիազորություն որոշելու թե պատգամավորի օգնականը ով պետք է լինի։ Դա այսօրակ շատ Դա հետևական պաշտոնն է եւ պատգամավորները իրենք են ընտրում իրենց օգնականներին եւ այստեղ որևէ արգելք չկա որ պատգամավորի օգնականը կարող է լինել անկեղծ ես չգիտեմ թե քանի պատգամավոր են որ Մամուլում բազմիցս գրվել է դրա մասին Սկզբնում եմ դա ազգային ժողովի աշխատակազմի լիազորությունների մեջ չմտնող հարց է եւ չի հետաքրքրող հարց Իսկ վարչապետի հանձնարարականը Վարչապետի հանձնարարականի չի հետ կապված Վարչապետի հանձնարարականը վերաբերվում էր ուսուցիչներին, վարչապետը չի կարող ազգային ժողովին հանձնարարություն տալ։ Պարոն Թոմասյան, ես երկուական ունեմ, բայց 4 հոգու հետ չեմ կարող։ Պարոն Թոմասյան, հնարավորությունները անում լրագրողների հաշվի մասնավորապես օդակնիստերին դալի չի պատգամավորների սենյակները ջերուցվում են իսկայն վայրերում որտեղ աշխատում են լրագրողները չի ջերուցվում ինչով այս խթանում ազգային ժողովի ամբողջ տարածքը ջերուցվում է եթե որևէ տարածքում կա մի քանի օր առաջ ամբողջ ազգային ժողովը չի ջերուցվում առողջություն ձեզ Ամբողջ ազգային ժողովը չէ։ Այդ որտեղ մի քանոր առաջ ամբողջ ազգային ժողովը չէր ձեռնարկվում։ Հա, բայց այդ հատվածը չէր ձեռնարկվում։ Այդ հատվածները։ Օրինակ շենքը շատ մեծ է եւ իմ շենքում էլ չի, եթե չի ջերուցում, իմ ջերուցումում առանձին բակացուցիչ չկա դրված, որ պետք է առանձին ջերուցի։ Պարֆորմացիան հասարակ մալրում է։ 3-4 Ես ասում եմ փլիտա չկա, եթե դու փլիտան ջերուցիչ նկատի չկա։ Պարֆորմացիան դիտարկելիս որևէ պարատոնային երեխայի այդ 40-ի մեջ կա, որ ասենք որևէ մեկին զավակին դուք կրճատել եք։ Ես 40-ի շարքային են աշխատողներին, որոնք այդպես ասած տեղ չունեն։ Եղել է հետևյալը, հա դրանք այդ բոլոր կրճատումները եղել են պայմանագրային աշխատողներ, դրացել է պայմանագրային ժամկետները, չի երկարացրել եւ այդ հաշվի նորմատիվը։ Փորձել ենք այդ ամբողջը սկսել ենք շատ ավելի վաղուց եւ փորձել ենք դա անել առանց, ասես հա, կոշտ միջամտությունների եւ այդպես էլ այդ տրամաբանությամբ մենք փորձենք։ Ուշ նայեք, հանձնաժողովների շատ, քանի եթե նոր հաստիքը։ Հա, խոսքը չի վերաբերում։ Այդ այսպես է, հնարավորությունները եւ եկեք ինքնանպատակ չպետք է։ Մենք չենք կարող ասել, գիտեք Եթե աշխատակազմ չունենանք, հա, հնարավորությունները ավելի մեծ կլինեն։ Այս տրամաբանությունը ճիշտ չէ։ Պետք է նայել, թե այդ ֆունկցիաները արդյոք հնարավոր է անել ավելի օպտիմալ թվով, ավելի օպտիմալ կազմով, օպտիմալ մարդկանցով։ Եվ այս տեսանկյունից պետք է Եվ ես չեմ բացառում, որ ապագայում մենք ունենանք նաև որոշ տեղերում, հա, հաստիկների ավելացում, մասնավորապես հանձնաժողովների փորձագետների թվի ավելացում են կարող ենք ունենալ, որովհետև հանձնաժողովները ստանձնելու են շատ ավելի մեծ գործառույթներ, ինչպես նախագիծը քննարկման պատրաստելը, որ այսօր կատարում է նախագծի հերինակը, այնպես էլ հանձնաժողովի անունից վերահսկողություն իրականացնել։ Այսինքն այս թվում, այդ դեպքում պետք է նայել, ինչպիսի գործառույթ կա, այդ գործառույթի իրականացման համար ինչ է անհրաժեշտ։ Պարոն Թոմասյան, ժամանակական դատարանի արձան դառնալու ձեր մասին մամուլում գրված, որ կանով են համապատասխան տեղեկությունները ունեք ցանկություն առնչարկել են։ Ես իմ կյանքի հետագա պլանավորման վերաբերյալ ինձ մոտ բավականին մեծ անորոշություն կա։ Փորձում եք նման բաները դուք չեք որոշում։ Փորձեմ այսպես բարձրաձայն ասել, ես միշտ ես եմ որոշում։ Եվ այս առումով ես այսօր չեմ կարող պատասխանել ընդհանրապես հետևյալ հարցին, թե պարլամենտական ընտրություններից հետո ես ընդհանրապես կմնամ պետական համակարգում, թե ոչ։ Ուստի մնալու դեպքում ես որտեղ կլինեմ։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, ապա հետևյալը պիտի ասեմ, հա։ Եթե ցանկացած պաշտոնում, հա, եթե կա ինչ-որ մեկը, որ այդ աշխատանքը կարող է ավելի արդյունավետ ու ավելի լավ անել, քան թե ես, ապա ես պատրաստ եմ ցանկացած այդ տեղը, որը ինձ առաջարկվի, զիջել կամ առաջարկել հենց այդ մարդուն։ Շնորհակալություն։